Մեծարգո վարչապետ Գոբախիձե, տիկնակ եւ պարոնայք, հարգելի ներկաներ։ Ուրախ եմ առաջին անգամ Հայաստանում հյուրընկալել Վրաստանի նորանշանակ վարչապետ Իրակլի Գոբախիձեն եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Ցանկանում եմ մեկ անգամ եւս արդեն դեմարդեմ սրտան շնորհավորել գործընկերոջս Վրաստանի վարչապետի պատասխանատու պաշտոնը ստանձնելու առիթով։ Վստահ եմ, որ պարոն Գոբախիձեն իր հոգատար հետևականությամբ լուրջ ներդրում կունենա Հայաստանի եւ Վրաստանի հարաբերությունների խորացման գործում։ Գիտեք, որ սույն թվականի հունվարի 26-ին Թբիլիսում տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության եւ Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 13-րդ նիստը, որի ընթացքում Հայաստանի եւ Վրաստանի միջև ստորագրվեց ռազմավարական համագործակցության մասին համատեղ հռչակագիրը, որը հավակնոտ հեռանկար է ուրվագծում բոլոր բնագավառներն ընդգրկող մեր երկու հարաբերությունների հետագա զարգացման համար։ Այսօր գործընկերոջս հետ առիթ ենք ունեցել քննարկել այս համատեղ հռչակագրի գործնական իրագործման ուղղությամբ հնարավոր եւ անհրաժեշտ քայլերը։ Ուզում եմ ընդգծել, որ այդ հռչակագրում էական առանցք է միմյանց տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության անվերապահ ճանաչումը, եւ այսօր մենք նաեւ քննարկել ենք Հայաստանի եւ Վրաստանի միջև սահմանազատման գործընթացի ակտիվացման հնարավորությունները։ Վրաստանի հետ համագործակցության շարունակական խորացումն ու ընդլայնումը ռազմավարական կարևորություն ունի ոչ միայն մեր երկրների երկկողմ հարաբերությունների, այլև տարածաշրջանում կայունության եւ փոխշահավետ համագործակցություն ապահովելու տեսակետից։ Ինչպես գիտեք, նախորդ տարեվերջին Վրաստանը ձեռք բերեց Եվրամիության անդամության թեկնածու երկրի կարգավիճակ։ Ցանկանում եմ ընդգծել, որ Հայաստանում ոգևորությամբ են արձագանքել այդ լուրին, տեղի ունեցածը համարելով կարևոր իրադարձություն, որն ամիջական ազդեցություն է ունենալու ոչ միայն մեր տարածաշրջանի, այլև Հայաստան-Վրաստան երկկողմ հարաբերությունների վրա։ Հայաստանի Հանրապետությունը սատարել և սատարում է Եվրամիության անդամագրվելու Վրաստանի ձգտումներին։ Այսօրվա հանդիպման ընթացքում գործընկերոջս եմ ներկայացնել նաև տարածաշրջանային գործընթացների վերաբերյալ մեր ընկալումները ու Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման զարգացումները և ընթացիկ վիճակը։ Վերահաստատել եմ, որ Հայաստանը ստանձնում է տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու գործի իր բաժին պատասխանատվությունը։ Ակնկալում ենք, որ նույնպիսի մոտոցում կցուցաբերեն նաև մյուս դերակատարները։ Ընդգծել եմ, որ Հայաստանը պատրաստ է առաջ շարժվել Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում, արդեն իսկ հայտնի ու Հայաստանի և Ադրբեջանի միջև բարձրագույն մակարդակում համաձայնեցված երեք սկզբունքների հիման վրա։ Այն է 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա տարածքային ամբողջականության և ինքնիշխանության փոխադարձ ճանաչում, Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացի իրականացում նույն Ալմատի հռչակագրի հիման վրա, ինչպես նաև երկրների ինքնիշխանության ու իրավազորության հարգման սկզբունքների շրջանակներում տարածաշրջանի տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակում, ապահովելով հավասարություն և փոխադարձություն։ Վերջինի կապակցությամբ կարծում ենք, որ Հայաստանի կառավարության կողմից առաջ քաշված խաղաղության խաչմերուկ նախագիծը պիտի դառնա մեր երկրների ռազմավարական գործընկերության ապագա թեմաներից մեկը։ Մենք գիտենք և տեսնում ենք, որ Վրաստանը ոչ միայն հետաքրքրված է Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորմամբ, այլև գործուն քայլերով փորձում է նպաստել այդ գործընթացին, ինչի համար ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Վրաստանի մեր գործընկերներին։ Մեծարգո վարչապետ Գոբախիձե, ամփոփելով ցանկանում եմ գոհնակությամբ արձանագրել, որ Հայաստանի և Վրաստանի հարաբերությունները դինամիկ զարգացում են ապրում։ Վստահեցնում եմ, որ Հայաստանի կառավարությունը շարունակելու է ջանքեր գործադրել ձեռք բերածով չբավարարվելու և երկու երկրների հարաբերություններում նոր հորիզոններ բացելու համար։ Մեկ անգամ ևս ողջունում եմ ձեզ Երևանում և շնորհակալություն եմ հայտնում այսօրվա արդյունավետ քննարկումների համար։ Համեցեք։